Բա մարդ կա, այս 1.5 միլիարդ դոլարը այս հենց դեմով անցնում է, իր կյանքում ոչ մի բան չի փոխվում։ Ինչի ոչ մի բան չի փոխվում իր կյանքում։ Որովհետև մարդը չունի անհրաժեշտ հմտություն։ Այդ 1.5 միլիարդը հավելյալ հատվածն է, այս 1.5 միլիարդը չէ։ Այդ շատ ավելի մեծ, մի քանի 1.5 միլիարդ դոլարների մասին է։ Պատկերացրեք, մարդը նստած է իրանց, չգիտեմ, որևէ զբոսայգում, որևէ տեղ, կամ կանգնած է, կամ այդ 1 միլիարդները դեմով անցնում են, սենց անցնում են դեմով։ Որ մարդը ավելի վատ է ապրում։ Ստեղ է պրոբլեմը, մենք պետք է օգնենք այդ մարդուն, որ ասում եմ, մարդը, պետությունը պետք է ուժեղացնի մարդուն, որ այդ 1.5 միլիարդ դոլարի իր բաժին ունենա, որն է դրա ձև, միայն մի ձև, մենակ կրթություն, ուրիշ որևէ բան չկա։ Ինչ ուզում է, ուզում եք այդ 1.5 միլիարդից կեսը խողովակով մտցնենք իրանց տուն, մեկը իրանց կյանքում բան չի փոխվելու, որովհետև այդ փողը ծախսելու համար էլ է պետք հմտություն։ Համեցեք, պարոն։